որքան էլ փորձեն իշխանությունները ցույց տալ, որ իշխանապողությունը հնարավոր չէ, որ քարյակը պարակտվում է, որ ընդդիմադիր կուսակցությունները միասնական չեն, դա այդպես չէ, որովհետև նախ այնպես չի, որ Հայաստանում իշխանապողությունը կախված է ինչ-որ մեկից, ավելի ճիշտ կախված է այդ ինչ-որ մեկից, և այդ ինչ-որ մեկը ամեն ինչ արել է, որ Հայաստանում լինի իշխանապողություն, այդ մարդը դա Սերժ Սարգսյանն է, այսինքն նա արել է ամեն ինչ, այսինքն այնքան վատ նախագահ է եղել, այնքան ձախողումներ է ունեցել, ընդ որում բոլոր ոլորտներում, և ներսում, և դրսում, և ամենակարևորը բարյուհոգեբանական մթնոլորտը Հայաստանում հենց իր շնորհիվ շատ վատ վիճակում է, որովհետև եթե Հանրապետության նախագահը հարցազրույցում ասում է, որ արտագաղթի պատճառը այն է, որ մենք ունենք սփյուռք, և նաև այն Ղարաբաղի հարցն է, այսինքն ոչ պատերազմը և ոչ խաղաղություն, ուստի ծնողները իրենց երեխաներին տանում են դուրս, այսինքն ըստ էության մենք գլխավոր հրամանատարը կարծես թե ցույց է տալիս, որ մեր ժողովրդի բարյուհոգեբանական վիճակը այնքան վատ է, մարդիկ վախեցած են, և մենք տեսանք, որ այդ հարցազրույցից նաև, ինչպես ասում են, օգտվեց Ալիևը և հեգնեց Հայաստանի նախագահի ասացները, վիճակը նկարագրեց, այսինքն ընդամենը պետք է, այսպես ասում են, այդ թեման տակ պահել, նկատի ունեմ, որ պատերազմը անխուսափելի է, և Հայաստանում մարդ չի մնա, եթե չեմ սխալվում, Դերյագինի գիրքն է, Ռասիա պոսլե Պուտինը, այսինքն Ռուսաստանը Պուտինից հետո, հիմա եթե մենք ասում ենք Հայաստանը Սերժ Սարգսյանից հետո, եթե շատ շարունակվի իր իշխանությունը կամ իր դերածոների իշխանությունը, ապա Հայաստանում համոզված եմ շատ քիչ մարդ կմնա, և պետություն կոչվելու համար դա բավական չի լինի։ Ընդ որում այդ հարցազրույցում ինքը նաև ասում էր, որ խոսելով ընդդիմության մասին, իշխանապողության մասին, ասում էր, որ չպետք է մոռանալ, որ իշխանություն ձևավորում է ընտրությունների միջոցով, բայց Սերժ Սարգսյան, իշխանությունները ձևավորվում են իհարկե ընտրությունների միջոցով, բայց ոչ կեղծված ընտրությունների, ոչ ճնշումների և ոչ մրցակցային ընտրությունների միջոցով, ինչպիսին 2013 թվականի ընտրություններն էին։ Այսօր շատ է խոսում քարյակի մասին, տարբեր բաներ են ասում, այս կուսակցության ներկա չհանդիպեց նախագահի հետ, կամ չգիտեմ ես ինչ տեղը, իրար հետ տեսան, դա ոչ մի բան չի նշանակում, որտև կրկնում եմ, խոսքը քարյակի մասին չի, այստոր ես տարբեր առիթներով ասել եմ, որ իշխանապողությունը հասարակական պահանջ է, և դա գալիս է ներքևներից, իսկ վերևներում, ինչպես ասում էին ժամանակին կոմունիստները, ի վիճակի չեն դիմադրելու, ոչ մեն ի վիճակի չեն դիմադրելու, այլև հակառակը ամեն ինչ անում են, որ այդ իշխանապողությունը որքան հնարավոր է շուտ տեղի ունենա։ Ես համոզված եմ, որ Աշնանը, արդեն իհարկե մենք թևակոխել ենք Աշուն, այսօր սեպտեմբերի 2-ն է, գործընթացները գնալու են ավելի սերընթաց, և որքան շուտ ժողովուրդը մտնի խաղի մեջ, որովհետև ինչպես ասում են, ամենաշատ տուժածը դա ժողովուրդն է, այնքան իշխանապողությունը շուտ կլինի։ Ինչպես ասացի, Հայաստանում իշխանապողությունը եթե ինչ-որ մեկից է կախված, ապա այդ մեկը ամեն ինչ արել է, որ որքան հնարավոր է շուտ տեղի ունենա իշխանապողություն, և այդ մեկ մարդը դա Սերժ Սարգսյանն է, կրկնում եմ, ձախողած բոլոր ոլորտները,
Եվ ինչպես հայտնի ֆիլմում էր ասվում, որ ասում է Քերրիս ինձ կրծքով է կերակրել, հիմա եթե մենք նայում ենք, ապա Սերժ Սարգսյանը Տիգրան Սարգսյանին հաստատ կրծքով էր կերակրում և պաշտպանում է մինչև հիմա։ Եվ Հովիկ Աբրամյանը իրեն կոտորի էլ և որևէ վարչապետ ինչ էլ անի, ոչինչ հնարավոր չի անել, որովհետև եթե մենք չենք պարզում, թե որտեղ են ստացված գումարները, վարկերը, ինչպես է թալանվել բյուջեն, ինչու ենք մենք պարտքերի, մեր պարտքերը ստեյության եռապատկվել, ապա ոչինչ հնարավոր չի անել։ Մնացած հարցերը դրանք լոկալ հարցեր են, ոչինչ չի փոխվելու, եթե Սերժ Սարգսյանը մնա իշխանության։ Բայց կրկնում եմ, ինքը ամեն ինչ արել է, որպեսզի իր օրերը, ինչպես ասում են, սկսեն հաշվել։ Այսօր շատերը իշխանության, այսպես ասած, պատվերով հարցակումներ են գործում տարբեր մարդկանց վրա։ Վերջերս Վահրամ Սահակյանը մի գիրք էր գրել, ես ուղղակի վերցրեցի, բայց չեմ հասցրել կարդալ, բայց շատ դուր եկավ վերնագիրը, «Վարձու ինքնասպաններ»։ Այսինքն քաղաքական դաշտը այսօր նաև բաղկացած է «Վարձու ինքնասպաններից», որոնք պատրաստ են ինքնասպան լինել, չգիտեմ ինչի դիմաց, այսինքն հարվածելով ընդդիմության ներկայացուցիչներին, հարվածելով, ասենք, Հարյակին, Լևոն Տեր-Պետրոսյանին, Ռոբերտ Քոչարյանին, դա կրկնում եմ իշխանության պատվեր է, որովհետև այսօր այլ խնդիր չկա, ոչ մեկը, ոչ մեկին չի պարտադրում ձայն տալ հետագայում Լևոն Տեր-Պետրոսյանի, այսպես ասած, քաղաքական ուժին կամ Ռոբերտ Քոչարյանի կամ որևէ այլ քաղաքական ուժի։ Այսօր միակ հրամայականը իշխանափոխությունն է, հետո ով, ինչպես ասում են, ում հետ կգնա ընտրությունների, դա արդեն երկրորդական հարց է, կարևոր է, որ մենք կարողանանք ստեղծել այն մթնոլորտը Հայաստանում, որպեսզի հնարավոր լինի անցկացնել արդար ընտրություններ և ժողովրդի կամքը ձևավորվի ընտրությունների միջոցով և վերջապես մենք ունենանք լեգիտիմ իշխանություն, որովհետև այդ լեգիտիմ իշխանությունից է կախված Արցախի հարցը, այդ լեգիտիմ իշխանությունից է կախված, թե Զվարթնոց օդանավակայանում քանի մարդ, այսպես ասած, կգտնվի սպասասրահում պատրաստվելով, այսպես ասած, հեռանալ Հայաստանից։ Այնպես որ բոլոր սևակը, որ ասում էր, որտեղ է մեր փրկությունը, մեր և ավաղ ոչ մեր ձեռքերում։ Հիմա այն, որ մեր ձեռքերում չի, հասկացանք, բայց այն, ինչ որ մեր ձեռքերում է, մենք պիտի անենք։ Հայաստանի փրկությունը իշխանափոխության մեջ է, և որքան մեր քաղաքական ուժերը դա հասկանան, որովհետև չհասկանալով նաև ակամա վերցնում են պատասխանատվություն, ոչ միայն իշխանությունն է պատասխանատու այս վիճակի համար, այլ նաև ընդդիմությունը պիտի վերցնի պատասխանատվություն այս վիճակը փոխելու համար, որովհետև հակառակ դեպքում Հայաստանը ապագա չունի, հակառակ դեպքում այն, ինչ որ ասում են ադրբեջանցիները, այսինքն որ Հայաստանից, այսպես ասած, բան չի մնալու և պարզվի, որ ասենքն այդ հողերը մեզ միգուցե շատ են, դրա համար առաջին հերթին պետք է դա կատարել և քարյակը պիտի ֆորմատ է, որքան նաև շուտ ընդլայնվի, որքան նաև շուտ պիտի, նկատի ունեմ, մեծ հանրահավաք հրավիրվի և ստեղծվի ազգային համաձայնության դաշինք, որը նաև կառաջնորդի ժողովրդին իշխանափոխության։ Իսկ իշխանությունը դիմադրելու ռեսուրս չունի, որովհետև իշխանությունում, այսպես ասած, միասնական չեն, Սերժ Սարգսյանը իր իրավահաջորդի հարցը իր մտքում է պահում, որովհետև իսկ դա բումերանգի պես խփելու է իրեն, ինքը ասեմ, որ բավականին ստուգ ինֆորմացիա է, որ իր սիրած ֆիլմը դա կնքահայր ֆիլմ է, ասում են ժամանակին օրը 7 անգամ նայում էր, հիմա ես չգիտեմ քանի անգամ է նայում, բայց եթե այդ խաղի կանոններով է շարժվում, ապա երբ որ, այսպես ասած, մաֆիան տեսնում է, որ առաջնորդը անկողնային վիճակում է, իսկ Սերժ Սարգսյանը այսօր քաղաքականապես անկողնային վիճակում է, ապա, ինչպես ասում են,
իշխանապողությունը շատ արագ հնարավոր է նաև ներսից լինի, բայց մենք պիտի անենք այնպես, որպիսի ներսից չլինի իշխանապողությունը, այլ լինի ժողովրդի միջոցով, և համոզված եմ, միայն այդ դեպքում է Հայաստանին սպասվում, հայ ժողովրդին սպասվում մեծ ապագա։ Հակառակ դեպքում մենք, ինչպես ասում են, գնում ենք անդունդ, և որևէ փրկություն չլինելու ինչ-որ ժամանակից սկսած։ Այսօր Արցախի անկախության օրն է, շնորհավորում եմ արցախցիներին, մեր հայրենակիցներին, բոլորիս, որովհետև դա ի վերջո մեր հաղթանակն է, այն հաղթանակն է, որ ցավոք սրտի իշխանությունները, ինչպես ասում են, մսխեցին։ Ուժեղ Հայաստանը միայն կարող է ի վիճակի լինել պահելու ստատուս քվոն կամ կարողանալու անել այնպես, որպիսի լուծումը լինի ոչ ի վնաս Արցախի ժողովրդի առաջին հերթին։ Շնորհավորում եմ նաև երկրորդ նախագահի ծննդյան օրը, իհարկե ամսի 31-ին են։ Ես ուզում եմ, որ ցանկացած պաշտոնյա, որը երբևէ զբաղեցել է մեծ բարձր պաշտոն, իմանա, որ ի վերջո իր հայրենիքը Հայաստանն է, և ինքը ամեն ինչ պիտի անի, որպիսի այդ Հայաստանը, Մովսեսի ասած, գեցի այն Հայաստանը, որ վաղն է գալու, որ վաղվա եկած Հայաստանը լինի ավելի լավը։ Ես համոզված եմ, որ Ռոբերտ Քոչարյան այդ պոտենցիալը ունի, իհարկե ունեն, կան շատ մարդիկ, որոնք չեն սիրում իրեն, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանին, բայց այսօր սիրել չսիրելու խնդիր չկա, այսօր այն մարդիկ, որոնք ի վիճակի են, ինչպես ասում են, Հակոբ Հակոբյանն ասում էր, մեկ ձեզ մատաղ բան, որ տղեք, մի զարկ էլ տվեք, եթե մի զարկ էլ տալ այս իշխանություններին, մենք պիտի ողջունենք։ Իսկ հետո ով կրկնում եմ, կկանգնի Ռոբերտ Քոչյանի կողքը, ով Լևոն Տեր-Պետրոսյանի կողքը, դա արդեն երկրորդական է։ Նորմալ ընտրությունների դեպքում ժողովուրդը կկատարի ընտրությունը, բայց այսօր շատ կարևոր է, որ մենք այդ պոտենցիալը օգտագործենք, և Լևոն Տեր-Պետրոսյանի, և Ռոբերտ Քոչարյանի, և նաև այն մարդկանց, որոնք միգուցե, այսինքն այսօր ընդհատակում են, բայց վաղը նրանց պոտենցիալը պետք է լինելու, կամ մարդիկ, որոնք այսօր Հայաստանում չեն, նկատի ունեմ Սփյուռքի ներկայացուցիչների, որոնք կարող են հաստատ օգտակար լինել Հայաստանի զարգացման գործում։ Մենք պիտի կարողանանք մեր մեջ ուժ գտնել, մաքրելու, ինչպես ասում են, այն ավգյան ախորները, որ փաստորեն առաջացել են Սերժ Սարգսյանի իշխանության տարիներին։ Մնացած բոլոր օրակարգերը, դա կլինի սահմանդրական բարեփոխումների կամ մեկ այլ, դրանք կեղծ օրակարգեր են, որովհետև կներեք, Սերժ Սարգսյանի համար Հայաստանը մի հատ ՍՊԱ-ի է, ընդ որում իրան այդ ՍՊԱ-ից բառից դուր է գալի սահմանափակ պատասխանատվությունը, որտեղ իրեն թվում է, թե կարելի է կանոնադրությունը փոխել և բոլորի բաժնետոմսերը վերցնել։ Այդպես չի, Հայաստանը ՍՊԱ չի և Հայաստանը խաղատուն չի, և խաղատնային քաղաքականություն վարելով հնարավոր չէ այս երկիրը պահել։ Ես տարբեր առիթներով ասել եմ, որ մեր իշխանությունները որքան շատ պաշտոնավոր են այսօրվա, այնքան ավելի իրենց վախճանը մոտենալու է Կադաֆիի վախճանին։ Այսքանը նախաբանի համար։ Հարությունյան, ծանոթեք Ռոբերտ Քոչարյանի վերջին հարցազրույցին, հատկապես այդ կողմ գնահատականներ էր դրել տնտեսական զարգացման վերաբերյալ, ինքնավարության զարգացման, ինչ տեսնելով, ընդհանրապես ներգրավանեք։ Ուրեմն նախ ինչ վերաբերում է այն ժառանգությունը, որ թողեց Ռոբերտ Քոչարյանը Սերժ Սարգսյանին, դրա մասին ինքը Սերժ Սարգսյանը ասել է, որպես դրական ու շատ լավ ժառանգություն իր երթման արարողության ժամանակ, այսինքն դա ինքն է ֆիքսել, ողբերգական է, որ այսօր, որ ասում այդ մասին իրենք չեն ասում։ Ես սկզբից ասացի, որ Հայաստանը զարգացում չունի, քանի դեռ Սերժ Սարգսյանը նախագահի աթոռին է, և հարյուրավոր վարչապետներ էլ փոխվեն, ոչինչ չի փոխվելու։ Այն, որ Ռոբերտ Քոչարյանը
Ռոբերտ Քոչյանի տարի նախագահի ժամանակ Հայաստանը զարգացել է, փոքր միջին բիզնեսը զարգացել է, լուրջ ներդրումներ են արվել դրսից, դա փաստ է, որ մենք արտաքին աշխարհում արժանապատիվ կեցվածք ենք ունեցել, որ Նազարբայևները կամ այլ, այսպես ասած, նախագահներ այդ տոնով չեն խոսել մեր նախագահի հետ, դա փաստ է։ Ռոբերտ Քոչյանը իհարկե արել է տարբեր սխալներ, հատկապես ասենք նաև թիմի հետ կապված, դա ուրիշ խնդիր է, և ես համոզված եմ, որ եթե Ռոբերտ Քոչյանը վաղագա իշխանության, ինքը բնական է, որ ասենք այն թիմով չի գա, որ ժամանակին ունեցել է, հենց առաջին հերթին կներեք Սերժ Սարգսյանը, այսինքն Ռոբերտ Քոչարյանի կաբինետում Սերժ Սարգսյանը հաստատ տեղ չի ունենալու, էլ չեմ ասում մնացածները, որոնք ասենք այսօր բերանները ջուրը առած չեն ասում, որ իրենք ժառանգել են մեծ լավ համենայնպես ժառանգություն։ Կրկնում եմ, Ռոբերտ Քոչյանը իհարկե արել է սխալներ, բայց որ տնտեսությունը զարգացել է, բայց որ դրսում մենք ունեցել ենք հաջողություն, որ Արցախի հարցը համենայն ցեղասպանության ճանաչման հարցը ակտիվացել է, որ մենք համենայն դեպս թուրքերի հետ նման խայտառակ արձանագրություններ չենք ստորագրել, այսինքն բազում հարցեր կան, որ համատության մեջ ուղղակի, ինչպես ասում են, անհամեմատելի է Ռոբերտ Քոչյանի առավարման տարիները։ Ուրեմն ասեմ, որ դա իհարկե թերություն էր, բայց համենայն դեպս այստեղ շատ կարևոր է, որ ասենքն ով էր ներկայացնում Արցախի հարցը և այդ դեպքում, որովհետև եթե Սերժ Սարգսյանը կանգնում է, ասում է, որ Աղդամը մեր հայրենիք չէ, այդ դեպքում հիմա եթե Սերժ Սարգսյանը թեկուզ Արցախը լիներ բանակցային կողմ, դա էլի կարևոր չէր, եթե Սերժ Սարգսյանը պատրաստ է տարածքները տալ, եթե, այսինքն այդ նկատուն եմ, իհարկե ես գտնում եմ, որ մենք պիտի, այսինքն փորձենք վերականգնել հին ֆորմատը, բայց ամեն դեպքում շատ կարևոր է նաև ով է, որտեղ մեր ով է ներկայացնում և Հայաստանը, և Արցախը, դա էլ է կարևոր, որտեղ կարող է Արցախը ներկայացնի որպես կողմ, բայց պարզվի, որ Արցախի իշխանությունն էլ, ինչպես ասում են, Արցախի ժողովրդի շահերը չի պաշտպանում։ Իհարկե այդ ֆորմատը պիտի վերականգնվի, բայց առավել ևս Սերժ Սարգսյանի ժամանակ դա ինչ-որ չէր կարելի թողնել, որ Սերժ Սարգսյանը որոշում ընդունի Արցախի ժողովրդի և ասենք Հայաստանի ժողովրդի անունից։ Մի քանի խոսք այդ Բագրատյանի մասին, որ ասենք, այսպես ասած, որ ասում է իրեն իր ափսեյում էր զգում, որ Քոչյանի հարցազրույց հետ կապված, ասենք սեփականաշտումների հետ կապված և այլն, ասենք ինքը մարդ, որ ասենք մանդատը ստացել է Լևոն Տեր-Պետրոսյանից ու այսօր ասենք ՀԱԿ-ի հետ կապ չունի, մարդ, որը մինչև Լևոն Տեր-Պետրոսյանի հայտարարելը ինքը ավելի շուտ ասեց, որ միգուցե առաջադրվի նախագահի թեկնածու, էլ չեմ ասում, մարդ, որը պատրաստվում էր ժամանակին ընտրաշավից հետո, ընտրությունից հետո շնորհավորել Սերժ Սարգսյանին, ուղղակի հանգամանքների բերումով այդպես չստացվեց։ Այսօր խոսում է, ասենք, նույն սեփականաշտում, ասենք, մենք փաստեր ունենք, չէ՞ նաև, ասենք, այդ նույն կներեք Սիսյանի բաների գործարան և այլ, ասենք, իր հոր հետ կապված, ասենք, այսօր ուրիշ թեմա, ես կրկնում եմ, պետք չի մենք այսօր մեջտեղ բերենք, այսօր մի խնդիր կա, իշխանափոխություն, նա ով, ասենք, փորձում է, ասենք, Լևոն Տեր-Պետրոսյանի մասին խոսել Քոչյանի մասին կամ մեկ այլ մարդու մասին կամ Քարիրակի մասին կամ ընդդիմադիրները մեկը մյուսին գնահատականը, դա չպիտի լինի, խնդիրը մեկն է, ու այդ մեկ խնդրին մենք պիտի ձեռնամուխ լինենք լուծելու, եթե չենք լուծելու, մնացածը, որ ասում մասնագիտական քննարկման խնդիր չկա այսօր, ոչ սահմանադրության հետ կապված, ոչ տնտեսական հարցերի հետ կապված, կա մի խնդիր, իշխանափոխություն, անցնցում, ընդ որում մեր ժողովուրդը, մենք այդքան շռայլ չենք, որ մենք Մայդան ունենանք, բայց մեր իշխանությունը դա էլ պիտի հասկանա, որ պիտի են, որ բանի ասած, փասափուսակը հավաքեն ու ինչքան նարավոր շուտ գնան, ուշ կգնան, ավելի վատ կվերջացնեն, բայց ես համոզված եմ, մեր ժողովուրդը, մեր ազգը իր մեջ ուժը գտնելու, որ ասում առանց մի կրակոցի իշխանափոխություն լինելու։ Մի ճշտող հարցը, կարծենք ենթադրել, որ դու Քարիակի հետ մեծ հույսեր եք կապում, և երկրորդ հարցը շարունակություն, ինչ է ունում ազգային անվտանգության կուսակցություն այս նպատակին հասնելու։ Ուրեմն ես ոչ թե Քարիակի հետ եմ հույսս կապում, այլ ես հույս ունեմ, որ Քարիակը պիտի, ասենք, իր մեջ ուժ գտնի ֆորմատը ընդլայնելու, համոզված եմ, որտեղ հակառակ դեպքում նկատում եմ այդ բոլորը նաև ամեն մեկը առանձին պատասխան է տալու։ Ես նաև ամենամեծ հույսը ես կապում եմ մեր ժողովրդի հետ,
առաջին հերթին նաև կոնկրետ մեր հետ, մեր կուսակցության հետ, որը համենայն դեպս ամեն ինչ անում է, որ իշխանապողությունը, ասենք, որքանավոր շուտ տեղ ունենում ենք, մեր մարզային կառույցների հետ կապի մեջ ենք, հանդիպումներ ունենում ենք և համոզված ենք, որ մենք մաս ենք կազմելու այդ ազգային համաձայնության դաշինքի, որը առաջնորդելու է ժողովրդին իշխանապողությունը իրականացնելու համար։ Բնականը, որ ասենք հասարակ մարդը շարքային կուսակցական, այդքան ինֆորմացված չի կարող լինել, որտեվ եթերը փակ է, շատերը հնարավորություն չունեն համակարգչից օգտվելու, մենք մեր շարքերին ասենք հասնում ենք ամբողջ մեր ասենք տեղեկատվությունը, մեր ասացների հետ կապված, մեր դիրքորոշման հետ կապված, նաև այդ դիրքորոշումը ոչ միայն իմ կարծիքն է, դա քաղաքական խորհրդի կարծիքն է, դա մարզերից եկած կարծիքների հանրագումարն է, մենք այդ ամեն ինչը ներկայացնում ենք, և բնական է, որ ասենք այն մեծ հանրահավաքը, որ պիտի լինի, բնականը նաև, որ մեր, ասենք, ներկայացներն են լինելու, մենք առաջիկայում համոզված ենք, որ քարյակը ինքը կնախաձեռնի այդ ֆորմատի ընդլայնումը, հանդիպումներ կունենա, չնայած մենք առանձին ըստ էության բոլորի հետ հանդիպել ենք, խոսքը ղեկավար մարմինների մասին չէ, բայց եւ դաշնակցականների հետ ենք հանդիպել, եւ ասենք բարգավաճի ներկայացուցիչների հետ ենք հանդիպել, բանի հակի ներկայացուցիչներ ենք հանդիպել, ժառանգության հետ վաղուց չենք հանդիպել, բայց մենք խնդիր չունենք, հանուն իշխանապողության պատրաստ ենք բոլորի հետ համագործակցել։ Եվ մի հարցից, արդյոք չեք համարում, որ մեկ ամիս առաջ տեղի ունեցած ծանրանում իրադարձությունները հասունացվել են պահը, որ ՀՀ-ն ընդունի արդեն Լեռնային Հանրապետությունը։ Գիտեք ինչ, այդ ճանաչման խնդիրը չի հարցը լուծելու է, ուժեղ Հայաստանն է, ասենք, Արցախի, այսպես ասած, պաշտպանը, թղթով չպիտի այդ նկատի ունեմ, այդ ամեն ինչը տեղի ունենա, ես գտնում եմ, որ այդ ճանաչման խնդիրը շատ լուրջ հարց է, դա ասենք, որտեղ եթե մենք ճանաչում ենք, միանգամից դուրս են գալիս բանակցային գործընթացից, հետևաբար այս պահին շատ կարևոր է, կրկնում եմ, ուժեղ Հայաստանը, որովհետև մենք միջև հիմա էլ Արցախը չենք ճանաչել, ամենամս 98-ից միջև 2008 թիվը էլի ճանաչված չէր Արցախը, բայց նման ձևով, նման Հայաստանի հետ ոչ վերաբերում են, ոչ էլ Արցախի անվտանգության կամ Հայաստանի անվտանգության հարցը նման կարգավիճակում էր։ Այնպես որ դա այդ հարցը լուրջ հարց է, սա ասենք այն, որ ասում եմ, Միքայլանոց մատ չի շախմատային լեզվով ասած, սա լուրջ քննարկման հարց է։ Ես ուզում ասեմ, ին վրա այս պայն չի ուզենա վերցնել նման պատասխանատվություն։ Եվ եթե լիարջ չկա մի հարց, եթե Ռոբերտ Քոչարյանը ինչ-որ ձևով իշխանություն վերադառնում է, արդյոք կարող են դες տեսնել նրա հետ համագործակցությունից, ձեր կողմից կա ինչ-որ նպատակ։ Չէ, ասեմ, որ հարցը հետևյալն է, Ռոբերտ Քոչարյանը, եթե մտնի քաղաքական դաշտ, ամենանդպս և լուրջ հայտ ներկայացնի, ես պատրաստ եմ իրեն օգնելու, ես պատրաստ եմ կանգնելու իր կողքը, ընդ որում այն նաև մարդկանցից եմ, որ հաստատ իր սխալները ոչ միայն անցյալի հետ կապված, այլև եթե վաղա սխալ կանի, ես կասեմ, ի տարբերություն շատ շատերի, որոնք ժամանակին չեն ասել, լռել են։ Ես այդ իմաստով խնդիր չունեմ, որովհետև ես ոչ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ եմ որևէ պաշտոն ստացել, ոչ Ռոբերտ Քոչյանի, ոչ էլ Սերժ Սարգսյանի, այսինքն ես այդ իմաստով ազատ եմ, ազատ քաղաքական գործիչ եմ, ճշտակուսակցության ղեկավար եմ, բայց նաև ես կաշկանդված չեմ իմ կարծիքը հայտնելու, եթե Քոչյանը կգա լուրջ թիմով, լուրջ ծրագրով, ես պատրաստ եմ իր կողքը կանգնելու, նաև կրկնում եմ ասելով այն ամենի մասին, ինչ միգուցե բոլորը գիտեն, բայց բարձրաձայն ասել չեն հանդգնում, ինչպես կասեր Պարուհի Սևակը։